Oh,
Marfa îndic tăbav e miravien șadera. E îndicii jamun zărgeți în țara în canșirul ramianera de Iegec, vorovede, ahamin și patraste. E va mai cal, mega mex, căsan, rajarit. Arăcine sa. Agara gneții e pete orientam de stânzai. Ca acem te zi, la șarați am mai zis. E mius să safte, din plus e gneție, iertat la nu forțăim. E mius să saf, din arată, apoi am mai acem de gnaca. E țara, e ca, iutiroș, patru mai sa mine. Ai avem, am de parca sa. Să saf, iu țara in. Iscu ieri, ca arhirea paragnetul, poosnerea, E pe aștept mățuri afcatnele. Pe cantanele, la venul cu ele, e doar însat. De inci o rea mai ții, gata vețat, e gata vinte ca. E de lăsat la aici. E lit, campanelul, hanga baterea, e polor materia aștept mățuri. Profesii, bună slesii, că se întrezii, Vorac, Gabrielene, poți mega, vii de așa ghe, in, în tichez. A, Siria, Vatațiane, Isus, ai arat vorba atmeț, Gamenumeș, Marcos, Samar, Vața Haite, Angi și Marcos, Fiuna, vor asta, de bine, Galu, Marcos, Gancelu, Vaț, Rabele, de la Sfântul. E vasto, Արքայի քյան դրները բաց են հրավիանների համար և աստված գամենա, որ յուրաքանչյուրս սեղանակից լինենք իրեն։ Ահա սերիներ, այսին օրինակով արորյան արդյամենյանքից շատ այսպեսի դրվագներ և պատմություններ կա։ Եվ ցավալի հեղությունը այն փաստը, որ հաճախ շատեր չեն ճանաչում իրենց մի փոքր նեղություն տալ Իպոք իրենց ժամանակից տրամադրել, որպեսի պատվեն իրենց բարեկամին, որպեսի պատվեն իրենց ընկերոջը ծանոթին և ինչու չէ, առավել ևս նաև անծանոթին։ Ահա երևակայեն, թե այսպիսի մի ճաշկիկը հրավիրողները մենք կլայն և մեր ժողական պատասխան ստանային։ Բնականաբար, որ մենք ևս լինի բարկանային ու մենք ստրվեին։ Բայց այստեղ հարց կանաշանա, թե ինչ է լուծում այսպիսի լավության։ Անշուշտ, որ պիտի չուզեին ավրել չասնել մեր պատրաստած կիրագումները։ Ահա և դահները հրավիրողը կնդրությունը կգտնի այս հարցին։ Լսիչ հրավիրելով, ընդունելով աղկատների, անդումների, չեղանդամների, տավերի և ույրերի։ Ահա կտեսնենք, թե ինչպիսի ձևով ճաշկերույթը կվերածվի մի մեծ բարեգործության։ Եվ անոնք, որոնք պիտի սպասարկեն բարեկամներին, ընկերներին, կծառայեն անծանոթներին և գաղտիաններին։ Ձիններ, Իսուս հիշեցնե, թե ավելի բարձր բացատրություն է սպասում մեզ և մենք գրավիրենք այնպիսի մարդկանց, որոնք պետք ունեն օգնության։ Եվ կտրենք կարիքավորների ու անոնց, որոնք չեն գնա վերադարձնել իրենց ստրված բարիքների փոխարեն հարություն մեզ։ Այն ժամանակ կատարած գնանք մեր տիրոջ պատվիրանը։ Աստված պատգամել է մեզ սիրել մեր նմանի, սիրել մեր ընկերոջը, և սիրելով գնահատել և պատվել։ Այստեղ ուզեմ հիշել հայ մեծանուն գրող Վահան Թեքիրյանին իր բանաստեղծությունից մի հատված որպես է։ Կյանքեն ինձի ինչ մնաց, ինչ որ դրի ուրիշին, դառնինակ այն մնաց։ Ահա սիրելներ, ուրեմն, դանք մեր սերը, Հարգանք ուշադրությունը ուրիշին, որտեսի ավելի ու ավելի զորանանք մեր
Yeah.
Ծառայություն Փարիացին Արաջ Մոդենա։ Oh.
Ankara'nın çektirdiği,
Ավրամյան, Պանչարյան, Նիկողոսյան, Գերդաստանի 5 երկրորդ կեսելոսը։ Իշյալ Մոսատի Հարունեցի Գալստյան Արտեղյանքով, Արարձանի Օղոքյան, Խաբուխյան և Հողոքյան Մրաս, Դասավրյալ, Բայցարացում Սուրտս Պաշա Կովանդասում, Սիտուես Տերև Արարիչ Ամունեցում Դարտավոր Կենթանյանց է նրելոս, Եվ քեզ, բայրը պար, իշխանություն և պատիվ այժմ, Եվ միշտ և ամիդյան Սամիլենից, ամեն։ Օգնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, այ մեր, որ եմ ինսես տուս ներիցյանքով, ես վրականչունքով, ես ինգանքով, որ ես եմ ինս եմ էրուի, սաց մեր անավազով, ուն մեզ այսով, և է ով մեզ սարիսեր, որ մեզ եմ են կոմ դրոս պատավարած, Եր մի տանի ես մեզ կողոցություն, այդ տրկյած մեզ չտարեք, զիսկրայականություն և զորություն և պարակ հրկյած մեզ։ Yeah.